BMW Evochin, că hait navi, tejam rana. BMW Festin, երբ դու կլսես, շրնդալից շարժիչների ձայնը, և կհայտնվես այրված անիվների մառախուղում։ BMW Fest, միայն այստեղ, խելաց նոր Drag Racing և ամենահետաքրքիր ավտոմեքենաների ցուցահանդես։ BMW Fest, Հայաստան, հունիսի 30, ներքին Չարբախից դեպի Մասի ստանող ճանապար, այնտեղ լինելու ենք բոլորս, BMW-ի իրական սիրահարները, և բոլորով միասին սպասելու ենք քեզ, BMW Propaganda, մանրամասների համար 041-509-609, կազմակերպիչներ, Autodrive և STR, ինվորմացիոն գործնքեր, KISS FM Armenia, գլխավոր հովանավոր Toto Gaming.